միացան մեզ է Արթիանի ուղիղ եթերում իր աշխատանքն է շարունակում ամենօրյա նոր օր ծրագիրը։ Եվ ինչպես տեսնում եք, մեր տաղավարը համալրվել է ևս մեկ գեղեցիկ սերի ներկայացուցիչով, ով է Հայաստանի Հանրապետությունի ժամանած երիտասարդ սերնդի լավագույն եւ հետաքրքիր երգչուհիներից մեկը։ Սուզի Մելիքյանն է մեր տաղավարում, սիրելի հեռուստադիտողներ, ուրախ ենք քեզ ողջունել, Սուզի ջան, բարև։ Բարի օր։ Ես ուրախ եմ, բարի օր, ինձ համար շատ հաճելի է այստեղ գտնվել, իմ լավագույն ընկերների մեջ տեղում, որոնց երկար ժամանակ չեմ տեսել, ինձ համար, չգիտեմ, երջանիկ պահ է։ Մեզ շատ հաճելի ու անակնկալ էր տեսնել քեզ, տուրիստական ես Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Այո, եկել ենք պտտվելու, մի քիչ ման գալու, քանի որ ես միշտ վախենում էի ինքնաթիռ նստել 12 ժամ, այս անգամ տենց հավաքեցի ուժերս ու նստեցի ու եկա։ Կարծում եմ այս անգամ դու մենակ չէիր, ամուսնուդ հետ էի, դրա համար ասես ուժերդ հավաքեցիր ու եկար։ Միգուցե նա ինձ շնորհավորում ենք քեզ, հետաքրքիր ու ինչպես Գևորգն է սիրում ասել, բովանդակալից փոփոխության հետ կյանքում։ Այո, սիրելի հեռուստատեսողներ, երիտասարդ երգչուհի Սյուզի Մելիքյանը արդեն կազմել է իր ընտանիքը եւ իր ամուսնու հետ գտնվում է շրջագայության մեջ։ Սյուզի, երգարվեստը չի տուժել, չի կանգնել քեզ մոտ ընթացքը ստեղծագործական ամուսնությունից հետո։ Ոչ, իհարկե չի տուժել, որովհետեւ ես կարծում եմ, որ եթե կողակիցդ քեզ սիրում է եւ ընկալում է քեզ այնպեսին, ինչպեսին որ դու կաս, ապա երբեք չի կարող տուժել։ Հրաշալի, խոսքը դրա մասին չէր, ուղղակի զբաղվածության առումով, այսինքն երբ որ ընտանիքը կազմում սկսում են կենցաղային խնդիրները, ընտանեկան եւ կամաց-կամաց երկրորդ պլան մղվել, թե պատրաստվում ես։ Չէ, չէ, ինձ համար երկրորդ պլան չի կարող մղվել, որովհետեւ ես ապրում եմ երկով եւ եթե երկը լինի երկրորդ պլան, ես ծառով կմնամ, ասենց ասեմ։ Դրա համար առաջնային է, աշխատում եմ իմ երկրպագուներին գոհացնելու համար եւ շուտով կլինեն նորություններ։ Շատ լավ, իսկ Սյուզի Մելիքյանը որպես կատարող հետաքրքիր է, բովանդակալից, ինչպես սիրում եմ ես ասել, Սյուզի Մելիքյանը ստեղծագործում է նաև։ Ես ճիշտ որ ասեմ, երգեր չեմ գրել, երաժշտություն, այսինքն, չնայած որ ունեմ կրթություն, բայց խոսքեր գրել եմ, տենց սիրահարված ընթացքներում։ Եղել է, որ գրել եմ խոսքեր, բայց դեռևս չեն օգտագործվել երգի մեջ, բայց հուսով եմ, որ օրերից մի օր կլինեն։ Ինչ պլաններ կան առաջիկա ամիսների ընթացքում թողարկվելու է տեսահոլովակ, երգ, ձայնասկավառակ։ Ճիշտ ասած չեմ ուզում շատ մանրամասնել, թե ինչ երգեր կան եւ ինչ տեսահոլովակներ, բայց ասեմ, որ կոնկրետ մի երգ կա, որը որ արդեն ընթացքի մեջ է, այո, երգի հեղինակն է Մանե Հակոբյանը, եւ հիմա գործիքավորման ընթացքում է, արդեն վերադառնալով Երևան կսկսեմ աշխատել։ Եվ հուսով եմ այդ երգը բաժանման մասին չէ, սիրո դժվարին պահերի մասին չէ, ուրախ պայծառ չէ։ Ես ասեմ, որ շատ հետաքրքիր թեմատիկայով է եւ վստահ եմ, որ կսիրեն, որովհետեւ բարերի մեջ մի փոքր ես էլ եմ, այսինքն իմաստը ներդրել։ Այո։ Եվ հուսով եմ, որ կսիրի հանդիսատեսը։ Ինչպես ես արթնանում, Սյուզի։ Գիտեմ դեռ վաղ ժամանակներից սիրում ես բավականին երկար քնել։ Հիմա ամեն ինչ նույնն է, թե մի փոքր ավելի վաղ ես արթնանում։ Չհաշված այս օրը, որ այսօր վաղ ես արթնացել։ Ես ասում եմ, որ երևի մոտ մի տարի է, ժամը 8-ին չի արթնացել։ Անկեղծ եմ ասում, որովհետեւ ես մի քիչ ավելի գիշերային կյանք սիրող մարդ եմ, այսինքն ինձ մոտ միջև ժամը 4-ը տենց աշխուժություն է տիրում։ Դրա համար, քանի որ ժամը 4-ին եմ քնում, արթնանում եմ ժամը 11-ին, հա, այդ կողմ։ Իսկ ինչով է արթնանում, առավոտյան առաջին գործը սուրճ, թեյ, նախաճաշ։ Ես ասեմ, որ ես սուրճ չեմ խմում, չգիտես ինչու, բայց տեսար Գևորգ ջան, իմ շարքերն էլ համալրվեցին։ Այո, ես մեր մոտ ամենուր բոյկոտ է։ Ինչ ես խմում հիմա դու։ Ես Չէ, այսօր սուրճ եմ խմում, իհարկե ես չեմ հրաժարվում ընդհանրապես սուրճից, բայց ինքը ապրում է սուրճով, առավոտյան սուրճ, ցերեկը սուրճ, երեկոյան սուրճ։ Շատ սուրճ։ Չէ, ես չեմ կորմ սուրճ խմում, չգիտեմ։ Թե ես սիրում։ Հա, ես թե եմ սիրում, հոտ չոկլետ տեղել ավելի շուշուտ եմ խմում, եմ որ արդեն նստում եմ կավե հոտ չոկլետ։ Ատենս կարոտել ես արդեն ընտանիքի անդամներին, քույրիկի, մայրիկի։ Հա, ես որքան ժամանակ եմ տեղես։ Մի ամիս համարյա։ Դեռ այս երկար չէր մնացել իրենց ցերը, չէ՞։ Ես մամայինցից ծերուն թա։ Չէ։ Ինձ չեն, ես որ ասում եմ, երեխեքին պահում են տունը, չեն թող։ Ինձ անգամ համերգներով շատ, այսինքն հազվադեպ է ես դուրս գալի երկրից, դրա համար հիմա իմ մոտ ինչ-որ տենց ինչ-որ վիճակ ան սովոր, որ չգիտեմ, կարոտում եմ ահավոր, բայց այս երկիրն էլ շատ սիրել եմ ու իմ համար շատ ազատ ու հետաքրքիր երկիր է, որտեղ որ կա կյանք, աշխուժություն,
Եվ դրամատուրգություն, կյանքն ու աշխուժությունը կան նաև քո երկարվեստում, որոնցից մեկը ընտրել եք մեր ռուսայտողների համար։ Սիրելի ռուսայտողներ, Սյուզի Մելիքյանն է մեր տաղավարում հյուր նոր օրվա ուրբաթորյա թողարկման Երևանից եկած մեկ ամիս Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հետաքրքիր խոստումնալից երգչուհի, որի երկարվեստի մեկ կատարում աշխուժի ռիթմերով, ինչպես է անվանվում երգը։ Իրական սեր։ Իրական սեր, այո։ Անիրական սեր չի լինում։ Ռեժիսոր Արեն Բայազյան, երգի հեղինակ Ռիչարդ Մադլենյան, խոսքերի հեղինակ Ավետ Բարսեղյան։ Ահա, բավականին հետաքրքիր քարյակ ստացվեց։ Այո, ոչ անհնական աշխատել։ Այո, տեսնենք թե ինչ է ստացվել։ Գունեղ դրամատուրգություն, բարի նորօրյա դրամատուրգություն եւ մեր եթերում Սյուզի Մելեքյանի տեսահոլովակն է։ Դիտենք եւ վերադառնանք շարունակելով զրույցը մեր հյուրի հետ։ Մեր ամ սերը լայն արձում է սիրտ նու անոտներ
Aprek irakan sirov sireli herusadytogner. Իհարկե aprek irakan sirov, bari noror sireli herusadytogner, bari luis bolor nranc ovker hents nor miatsel em mez, ovker chen hasrel lsel ev imanal, asenk vor mer tagavarum e arten Suzy Melikyan, Yerevan-i jamanats sireli yerkchinerits mekem. Kirkin voghchin Suzy. Kirkin voghchin. Esegh inch nes amenits shat sirel, batsi nranits vor lav u tetel tramadrutyun es akankalum otum u tesnum. Inch nem avelits shat sirel. Snunde. Snunde, de yes Marscoi utelikneri sirelem, ha, ծովամթերքի, սիրելեմ սուշին, սիրելեմ մեքսիկական, այն վարկածը, որ ամերիկայում ամենահամեղ սուշին է, իրականություն էր, Հայաստանում իհարկե պետք է ասվի այդպես, որովհետև Հայաստանում երբ ներկայացնում են ամենաթարմ սուշին, եւ ուզում ես հասկանալ այդ թարմ ձկնամթերքը որտեղից մենք ճունենք օվկիանոս, այստեղ պարզ է, Սևանին ընդհանրապես մեր հիասքանչի իշխանը կամ իշխանը սուշին։ Բայց իշխանն էլ է, չէ՞, արդեն քչացել իշխանը բոլորը։ Չէ, իշխանը պահպանում է։ Այո, այո, արհեստական տարբերակները։ Մեր խոսքով ամերիկյան ուտեստները, խոհանոցները։ Ես ասեմ, որ չեմ սիրում այդ սենդվիչներ, բաներ, որոնք որ գիրացնում են։ Ֆաստֆուդային։ Չես սիրում, թե վախենում ես գիրանալուց։ Չեմ սիրում։ Իրոք չեմ սիրում, ես եկել եմ, որ ուղակի, քանի որ Երևանում չկա Մակդոնալդ, այն որ մի տեսակ տենց կարոտ կամ էլ չէ, ուզում ես ուտես, գալիս ես առաջ երկու օր մենակ կերա ու սյո։ Իսկ ու տեստը, որ դու ես պատրաստում, ամենից շատ որն ես սիրում, ինչ ես սիրում պատրաստում։ Պամիդորոց վազ է։ Դե քանի որ նոր եմ սկսել ընտանեկան կյանքում, հա, մտել։ Գործունեություն ծառայել։ Մինչ այդ մայրիկս էր շատ համեղ եփում, քանի որ ես չէի ուզում նրա այդ ինչ-որ մրցեի այդ հարցում, դրա համար հիմա արդեն իմ ընտանիքում փորձում եմ ես էլ ինչ-որ չափով պատրաստել։ Աղցաններ եմ հիմա պատրաստում, բլինչիկ ու տենց մի քանի բան էլի։ Բավականին լուրջ բաներ են սկսել ստացել։ Բլինչիկը լուրջ գործ է, չէ՞։ Այո, բավականին։ Բայց ծովամթերքների հետ կապված ասա, որ այստեղ բացահայտեցիր նոր շարք։ Այո, այո, բայց ես մի ամենաշատը սիրում եմ մի սուշին, ես միասեր եմ։ Ես չնայած շատ բաներ փորձում եմ, բայց ամենաշատ սիրում եմ Ֆիլադելֆիա ու միշտ որ մտնում եմ սուշի ուտելը Ֆիլադելֆիա։ Մնացած ինչ էլ ուզում եմ, մեկա կողքից մի հատիկ ու սյո։ Շատ լավ, իսկ Սյուզի Երևանում ինչ վիճակ է երկարվեստի առումով, հա, ստեղծագործական առումով։ Առաջընթաց կա, նախապատրաստում ենք Եվրոտեսիլ 2014-ին, որ պետք է մտնի Արամեն Պետրին։ Ինչ խոսակցություններ են, ինչ կարծիքներ են, ինչ նախապատրաստություններ են առասարակ մի քանի բառով։ Իմ աչքերով, ես ուզում եմ ասել, ես էլ ուզում եի արդեն ասել, որ ես չեմ տենց շատ այդ ամեն ինչի մեջ։ Ես մի քիչ իմ գործերով եմ, այսինքն չեմ տենց շատ խորացված, բայց իհարկե իմ երբ եք չես խորացել ուրիշի կյանքերի մեջ։ Ուրիշ այ ապրես։ Կոնը քո աշխարհը եւ այդպես է։ Հա, մարդկա, որ ասենք ապրում է, չէ, թեմաներով, բա ով գնաց եւ ինչի գնաց, բա ոնց գնաց, բա կոշիկը, բա մազը։ Չէ, ես ուղղակի ուզում եմ, որ իմ երկիրը ներկայացնեն լավ մարդիկ եւ ոչ այսօր էլ ովքեր էլ որ ներկայացրել են, ես սիրել եմ նրանց ելույթները։ Իսկ Արամեն Պետրին առավել եւս ինձ համար շատ տաղանդավոր մի երիտասարդ, ով ոչ միայն լավ դերասան է, հա, այլև լավ երգիչ։ Այնպես որ ես ուրախ եմ միայն եւ երգը չգիտեմ ինչ երգ, քանի որ ես այդ ընթացքից հետո եկել եմ այստեղ, տեղյակ չեմ, բայց վստահ եմ, որ Արամեն Պետրին լավ ճաշակ ունի եւ հաստատ ճիշտ կներկայանա եվրոպական շուկային։ Իսկ խոսացիր իմիջից, կա ինչ-որ մեկը Երևանում, ով զբաղվում է միշտ կոնկրետ քո իմիջով, տարբեր տեսահոլովակների ժամանակ կամ քո ելույթների, համերգների ժամանակ։ Ճիշտ ասած, իմ իմիջով ես եմ միշտ զբաղվել, չնայած շատ մարդիկ ինձ նաեւ օգնել են, ես չեմ կարող ուրանալ այդ փաստը։ Իմ տեսահոլովակներում աշխատել են Ֆայինան, իրական սերի երգի մեջ շատ անգամ համագործակցել եմ Արևիկ Սիմոնյանի հետ։ Ֆայինան էստեղ եղել է միջալուց։ Հա։ Այո։ Նստել քո տեղը։ Հա։ Եվ շատ մենք ունենք շատ լավ դիզայներներ, որոնց հետ ես մեծ սիրով միշտ աշխատում եմ, եւ իսկ իմ առօրյա իմիջում, իմիջը ես եմ միշտ ստեղծում եւ չգիտեմ, հույսով եմ լավ է։ Քանի րոպե է տրամադրում առավոտյան դիմահարդարմանը։ Ահա, քանի որ ես դիմահարդարվան թուլություն ունեմ եւ երևի թե երրորդ մասնագիտությունս ուզում եմ դիմահարդարումը լինի, չգիտեմ, մի 20 րոպե հաստատ, բայց այդ այնքան մեծ սիրով եմ անում, այնքան տարբեր վրցիններով, հիմա ավելի քիչ եմ սկսել դիմահարդարվել, քան ժամանակին, բայց էլի դիմահարդարվում եմ։ Ճիշտ է, սարել։ Իսկ Սյուզի, այսպեսի մի հարց,
ժամանակ առ ժամանակ չգիտեմ, կան մարդիկ, ում զայրույթը գուցե ասեմ, չգիտեմ, մարդու լավ կերպարը, լավ գեղեցիկ հագուստը, զայրույթ է առաջացնում դիմացիների մեջ, ուզես թե չուզես, կյանքն այդպիսին է։ Ինչպես ես արձագանքում դրական, չափից ավելի շատ դրական, որի մեջ միշտ չէ, որ անկեղծություն կա, և բացասական կարծիքներին։ Ինքդ քո մեջ ամփոփում ես այդ ամենը, հետո արտահայտում, թե կիսվում ես, լացում ես, ինչպես ես դանում, չէ՞ որ երկչյուր ես։ Հա, ինձ համար ես, այո, ասեմ, որ ինձ համար սկզբում շատ դժվար էր լսել բացասական կարծիքներ, որոնք որ բոլորի հանդեպ են լինում, ոչ միայն իմ, բայց ես սկզբում շատ ծանր էի տանում, իմ մոտ անգամ դեպրեսիաներ են եղել եւ այլն եւ այլն, բայց հիմա այդ նույնքան ճանապարհի գաղտնիքներն են, այո, դեպրեսիաները ամենուրեք։ Այո, իրոք կողքից երևի թե թվում է շատ հեշտ է արտիստիկ կյանքը, այսպես հո աստղային, չէ, ես ասեմ, որ իրոք իմ ճանապարհին ես չեմ ասում, ուրիշների մասին չեմ խոսում, ես շատ դժվարություններով եմ անցել նույն այդ նախանձի պատճառով, դու էլ գիտես։ Իսկ քեզ ինչու են մարդիկ նախանձում։ Ես ոչ մեկին չեմ դատում ու քննադատում, որովհետև երբ որ լինես յուրաքանչյուր մարդու տեղում, ով որ նախանձում է, հենց իր ապրած կյանքով ապրես, միգուցե դու էլ նախանձես, այո։ Բայց բոլոր դեպքերում նախանձում են իրենց ներաշխարհում։ Բայց իրենց բոլոր դեպքերում մարդու մեջ պիտի լինի այնքան մեծ հավատք դեպի Աստված, որ ինքը ապրի հավատքով ու երբ որ դու ապրում ես հավատքով, երբեք չես կարող նախանձել կամ վատը կամենալ։ Ես ապրում եմ, չգիտեմ, հավատքով ու իմ մեջ շատ-շատ մեծ հավատք կա դեպի Աստված ու կյանքում իմ մեջ չի եղել այդ նախանձը։ Իսկ դժվարություններով էլ անցել եմ, ինձ դա Փառք Աստծո օգնել է, որ ես այսօր լինեմ ուժեղ մարդ, ամուր մարդ և կարողանամ պայքարել ու հասնել ինչ-որ չափով իմ նպատակներին։ Այո, ասացված ասում եմ, մարդիկ ճանապարհի ընթացքում ընկնում են, որպեսզի վերբարձրանալ սովորեն։ Այո, այն մարդն է ուժեղ, ով ընկնում է ու կարողանում է վերբարձրանալ։ Իմ հետ կոնկրետ եղել են, որ ես դժվարություններով անցել եմ ու վեր եմ բարձրացել։ Երիտասարդ լավատեսություն, բրավո։ Իհարկե։ Սիրելի հեռուստատեսողներ, ARTN-ի ուղիղ եթերում իր աշխատանքն է շարունակում նոր օր ծրագիրը, մեր տաղավարում է Հայաստանի ժամանած երիտասարդ և սիրված երգչուհի Սյուզի Մելիքյանը, որը շարունակում է մնալ մեր տաղավարում և ամենահետաքրքիր ու բավականաչափ հարցերից մեկը։ Կյանքի ընթացքի մեջ, երբ որ ապրում ես ազատ, անկաշկանդ, այսինքն դեռևս ընտանիք չկազմած, և հետո սկսվում է ընտանեկան խնդիրներ, այդ անցումը բավական դժվարանում է, թե արդեն իսկ նախապատրաստելուց է կախված, այսինքն չամուսնացած և ամուսնացած կյանքի տարբերության, երկու դետալներ ընդամենը։ Նախ ասեմ, որ մինչ իմ ամուսնուն հանդիպելը, ինձ որ ասում էին ամուսնանալ, ինձ թվում էր ինձ պիտի սենց պարփակեն, ես մտնեմ չորս պատի մեջ, բան սենց ինչ-որ, չգիտեմ ինչից էր, միգուցե ինչ-որ բաներ կային, որ ինձ վրան էին բերել, այսինքն, բայց իմ ամուսինը ինձ կարողացավ այնպես վերաբերվել, այնպիսի հոգեվիճակի բերել, որ ես ուզենամ ընտանիք կազմել, այսինքն տղամարդուց է դա գալիս, եթե ինքը կարողանում է քեզ հասցնել այդ վիճակին, դու արդեն պատրաստ ես լինում։ Այսինքն կարևորագույն կետ կյանքում ճանապարհը տանցնելիս դու պետք է հանդիպես այդ այո, ընտրես ճիշտ տղամարդու, պետք է հանդիպես, որպեսզի կարողանաս լիարժեք գիտակցել դրա կարևորությունը։ Այո, այնպես որ նա ինձ համոզեց, ոչ թե համոզեց վատ իմաստով, այլ հասցրեց այդ հոգեվիճակին, որ ես կարողացա։ Դու հավատացիր քո ամուսնուն և կազմեցիր քո ընտանիքի երկար երջանիկ կյանք է մաղթում ձեզ, և երկար ես դեռ մնալու Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ես մինչև փետրվարի 1-ն եմ այստեղ, և չգիտեմ, չեմ ուզում գնալ մի կողմ։ Չի ուզում գնալ։ Ասացիր քիչ թե շատ վայել տեսարժան վայրերը, ժամանցի կենտրոնները այստեղ Ամերիկայում։ Քիչ թե շատ, այո, հասցրեցի, պտտվեցինք ամենտեղ։ Դիսնեյլենդում եմ։ Այդ Դիսնեյլենդ չեմ եղել, որտեղ։ Մյուս անգամ դա ամառ։ Չէ, լինելու։ Ես Միկի Մաուսի մանյակ եմ։ Ես իրմը Միկի Մաուսների հետ ընդհանուր Դիսնեյլենդը միշտ իմ համար երազանք է եղել ու ուզում եմ անպայման այցելել։ Շատ լավ, դեռևս կմնան չայցելա ստեղեր, որտև երկիրը շատ մեծ է, շատ հետաքրքիր ժամանցի շատ նահանգներ ունի։ Իսկ այսպիսի մի հարց, ինչ կուզես, այստեղ ինչն է ամենից շատ քեզ դուր եկել, որ կուզես տանել Հայաստան, որ Հայաստանում է լինի, բացի լավ եղանակից։ Այո, բացի արևոտ եղանակից, ես չգիտեմ, երևի մարդկանց այդ ազատությունը, որ մարդիկ լիարժեք կարողանում են ապրել, հա, ու ամեն այդ ակնթարթը վերցնել ու վայելել։ Ես այստեղ մարդկանց դեմքին տեսնում եմ ուրախություն, երևի թե երկրից է, չես կարող ասել, թե ինչու Հայաստանում, ասենք, դա քիչ է, որովհետև երկրում իրավիճակը երևի ավելի հանգիստ է, մարդիկ էլ են հանգիստ, կուզենամ լինի այդ ազատությունը մեր երկրում էլ,
որ մարդիկ ավելի ազատ ու ավելի ամեն վարքյանը վայելեն ու ապրեն, անկաշկանդ է, այո։ Թեկուզ մտքի ծայրով մի պահ մտածեցիր, որ դու կուզեիր ապրել այս երկրում։ Գիտեք ոնց, ես իմ հայրենիքն եմ շատ սիրում։ Մենք էլ։ Բայց ասել է, այո, ասաց, որ այստեղ հավանել է, որ միակ երկրներից մեկն է, որ նայցելել է, կուզեր մնար, չէ՞։ Միակ երկրներից մեկն է, որ դեղ կուզեի մնայ, բայց իմ հայրենիքը հիմա կոնկրետ իմ համար, չգիտեմ, միջև գալիս պատկերացրեք նենց էր, որ մտածում էի 10 օր էլ չեմ մնա, ասում էի, չէ, ինչ, օդե ինչ Ամերիկա, ասեմ, չէ, հետո որ եկա, հասկացա, որ չէ, Ամերիկան իրոք ինչի էին տենց պատմում եմ, որ ասում են Ամերիկա, հիմա, չգիտեմ, կապրեի, բայց Երևան եմ ուզում։ Շատ լավ, Սյուզի ջան, շնորհակալություն քեզ, որ այսօր ժամանակ գտար եկար մեզ մոտ, քեզ մաղթում ենք, թե ես թե Գևորգը մի միայն լավը, թող միշտ կապույտ երկինք լինի քո նորաստեղծ ընտանիքի վերևում։ Շնորհակալ եմ շատ։ Եվ թո տա Աստված, որ շուտով քո ընտանիքում նաև համալրություն տեղի ունենա և համալրվեն փոքրիկ բալիկներով։ Այո, յուրաքանչյուր առավոտյան արթնանաս, այնպիսին ինչպեսին որ կա կյանքդ, ամուր, ուժեղ, սիրող սիրտ լինի կողքդ միշտ, ու մտրել ես քո կյանքի համար ձեզ երջանկություն և առասարակ կյանքին նայել այնպեսի ժպիտով, ինչպես որ նայում ես։ Շնորհակալ եմ շատ, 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 ինձ համար, չգիտեմ, շատ հաճելի էր, որ այսօր առավոտյան ես սկսեցի ձեզանով, վստահ եմ, որ հաստատ լավ անցնելու օրս, շնորհակալ եմ հանդիսատեսին, հույսով եմ, որ լավ հետաքրքիր զրույց էր, ու առավոտն էլ բոլորին ցանկանում եմ, որ սկսեն լավ, դրական ու լուսավոր։ Շնորհակալություն, եթե չհանդիպենք էլ քեզ բարի ճանապարհ, էլի վերադարձիր շրջագայության համար, արդեն սկսվում են ուրիշ տարբերակներ։ Վստահ եմ, որ վերադառնալու։ Եվ ջերմագին բարևներ իմ և այ կողմից մեր Հայաստանին և մեր քաղաքերին բոլորին։ Սիրելի հեռուստատեսողներ, շարունակությամբ Սյուզի Մելիքյանին շնորհակալություն հայտնելուց անմիջապես հետո մենք ունենք շատ ու շատ առաջարկներ, հետաքրքիր նյութեր, բայց այս պահին պետք է ընդհատվենք, առաջարկները գովազդային են, այսինքն մեր գործընկերներն ունեն հետաքրքիր ու բովանդակալից առաջարկներ, որը դիտելուց հետո կվերադառնանք և կշարունակենք մեր զրույցը և տեղեկատվությունը, ինչ է կատարվում աշխարհի շուրջ, որն է ծերության գաղտնիքը, որն է կին տղամարդ փոխհարաբերությունների գաղտնիքը և առհասարակ, որն է ամաչկոտության խնդիրը։ Մնացեք մեզ հետ, հաշված րոպեներ, հետո կվերադառնանք։